Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Խնդրեմ, պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ, Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, շատ կարևորում եմ այսօրվա քննարկումը և երեկվանից Անվտանգության խորհրդի նիստում տեղի ունեցող քննարկումների ընթացքում մենք արձանագրում էինք, որ մենք պիտի ավելի բաց կոմունիկացվենք և հաղորդակցվենք և Հայաստանի, և միջազգային հանրության հետ, որովհետև ճիշտ է, գաղտնիությունը գաղտնիություն, բայց այդ գաղտնիությունը դաշտ է ստեղծում անհարկի շահարկումների, կեղծ լուրերի տարածման համար։ Տեղյակ եք արդեն, որ մայիսի լույս 12-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ ներկայացնող մի շարք խմբեր հատել են Հայաստանի Հանրապետության սահմանը և փորձել են դիրքավորվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մարտավարական կանխարգելիչ գործողություններ են իրականացրել առանց հրազենի կիրառման և կանգնեցրել են ադրբեջանցիներին որոշ տարբեր խորությունների վրա։ Ես արդեն հայտարարել եմ, որ օրինակ Սև լճի տեղանքում Սյունիքի մարզի ադրբեջանցիներին հաջողվել է մինչև 3,5 կիլոմետր առաջանալ։ Առաջին գործողությունը, որ արվել է կառավարության, պաշտպանության նախարարության, անվտանգության խորհրդի, արտաքին գործերի նախարարության կողմից, իրադրության գնահատումն է, թե որն է իրականում նպատակը ադրբեջանցիների այդտեղ հայտնվելու։ Եվ այս իրադրության գնահատումից է կախված, կապված մեր գործողությունների հետագա ողջ ընթացքը։ Մեր գնահատականը եղել է միանշանակ, որ Ադրբեջանի նպատակը ռազմական բախում հրահրելն է Հայաստանի Հանրապետության տարածքում, և սրա համար, այսինքն սա լոկալ ակցիա չէ, մի բլուրի, մի լեռան կամ մի ինչ-որ կոորդինատի վերաբերյալ, և սա ապացուցող մի քանի, հիմնավորող, ավելի ճիշտ, մի քանի փաստարկներ կան։ Առաջինը տվյալ տեղանքում, և դուք գիտեք, մյուս էլի մի քանի տեղանքում նմանօրինակ ավելի փոքր մասշտաբի գործողություններ են իրականացվել, այդ տեղանքներում իրենց գտնվելը Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչները փորձում են բացատրել ակնհայտորեն կեղծված քարտեզների միջոցով, այսինքն այդ տարածքները փորձելով ներկայացնել իբրև ադրբեջանական։ Ես արդեն նշել եմ, որ Խորհրդային Միության ժամանակ հաստատված քարտեզները միանշանակ են դարձնում, որ Ադրբեջանի պնդումները որևէ հիմք չունեն, ինչի մասին գիտեն հենց իրենք ադրբեջանցիները։ Այսինքն, սա ինչի է կարևոր, իրենք գիտեն, որ Ադրբեջանի տարածքում չեն գտնվում։ Կարևոր է արձանագրել, որ սադրանքների մեկնարկի օրը Ադրբեջանը հայտարարեց մայիսի 16-ին 15,000 զինծառայողների մասնակցությամբ լայնածավալ զորավարժություններ անցկացնելու վերաբերյալ։ Սա չէր կարող ուղղակի զուտ պատահականություն լինել։ Ըստ էության 15,000 զորք դուրս է բերվում մշտական տեղակայման վայրերից։ Հաջորդը դեռևս ապրիլի վերջին Ադրբեջանի նախագահը Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ սպառնալիքներով հանդես եկավ, ասելով, որ ուժի գործադրմամբ միջանցք կբացի Ադրբեջանի և Նախիջևանի միջև, ինչպես ինքն է հորջորջում, Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Եվ հաջորդ կարևորագույն փաստարկը, եթե մենք ուշադիր նայենք քարտեզին, մենք կտեսնենք, որ Սև լիճը գտնվում է Հայաստանի Հանրապետության հարավային հատվածի ամենանեղ հատվածում, որտեղ Հայաստանի արևելյան և արևմտյան սահմանների միջև հեռավորությունը ամենակիչն է բոլոր տեղանքներից, և սա նույնպես կարևոր արձանագրում է։ Ահա այս փաստերի արձանագրման բերումով է, որ մենք, վերլուծելով իրավիճակը, որոշում ենք կայացրել գործի դնել Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգի ռազմաքաղաքական մեխանիզմները։ Այսինքն, եթե այստեղ խնդիրը լիներ մի տեղանքի, մի բլուրի վերաբերյալ, պաշտպանության նախարարը եւ գլխավոր շտաբի պետը զեկուցել են, որ ռազմական այդ առումով որևէ խնդիր չկա եւ Հայաստանի զինված ուժերը ի վիճակի են արագ լուծել տեղային առումով հարցը։ Բայց քանի որ մեր վերլուծությունը ցույց է տվել, որ այստեղ գործ ունենք ըստ ամենայնի մեծ հավանականությամբ ծավալուն ռազմական բախում հրահրելու հետ, որոշում է կայացրվել ոչ թե լոկալ գործողությունների դիմել, այլ գործարկել ռազմաքաղաքական անվտանգության մեխանիզմը։ Ինչու՞։ Որովհետև լոկալ բախման տրամաբանության մեկնարկի պարագայում հետագայում շատ դժվար կլիներ կամ դժվար ոչ թե փաստական առումով դժվար կլիներ, այլ դժվար կլիներ աղմուկի մեջ հիմնավորել ով որտեղ է կանգնել, ով է առաջինը կրակել, ով պիտի որտեղ լիներ եւ այդպես շարունակ։ Այսինքն մեզ համար առաջին կարևոր գործողությունը այս համատեքստում, կրկնում եմ, խնդրում եմ ճիշտ հասկացեք, միայն այն պատճառով, որ մեզ համար ակնհայտ ա եղել, որ այստեղ լոկալ խնդիր չի, մեզ համար ամենակարևոր խնդիրը եղել է իրավիճակի հստակ արձանագրումը եւ ապացուցելիությունը հիմնավորելը։ Այս պատճառով գործի է դրվել հավաքական անվտանգության պայմանագրի վերաբերյալ երկրորդ հոդվածը, որտեղ ասվում է. մասնակից պետությունները միմյանց հետ խորհրդակցելու եւ իրենց շահերը շոշափող միջազգային անվտանգության բոլոր կարևոր հարցերի շուրջ եւ համաձայնության կգան այդ հարցերի վերաբերյալ։ Մեկ կամ մի քանի մասնակից պետությունների անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող վտանգի կամ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում մասնակից պետություններն անմիջապես կակտիվացնեն համատեղ խորհրդակցությունների մեխանիզմը իրենց դիրքորոշումները համակարգելու եւ ծագած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։ Երեկ երեկոյան Անվտանգության խորհրդի նիստում ես երեկոյան ժամը 7-ին հանձնարարական եմ տվել Անվտանգության խորհրդի քարտուղարին, արտաքին գործերի նախարարին, պաշտպանության նախարարին գործարկել հավաքական անվտանգության պայմանագրով նախատեսված մեխանիզմները։ Երեկ երեկոյան ժամը 7-ին։ Երեկ երեկոյան մինչև կեսգիշերն անց փաստաթղթերը պատրաստվել են անհրաժեշտ, այսօր վաղ առավոտյան ուղարկվել են, ընթացք է տրվել, արդեն միջազգային ընթացք է տրվել եւ կեսօրից հետո բոլոր փաստաթղթերը մուտք են արվել համապատասխան եւ հասցվել են հասցեատերերի։ Ես ուզում եմ արձանագրել, որ գործընթացը նախատեսում է հետեւյալը, որ առաջինը նամակը պետք է ուղղվի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդի նախագահողին, տվյալ դեպքում նախագահողը Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնն է, եւ ընթացակարգի առաջին գործողությունը նրան նամակով դիմելն է, որից հետո առաջիկա օրերին պետք է գործարկվի համատեղ կոնսուլտացիաների մեխանիզմը եւ ձևավորվեն համատեղ գործողությունների առաջարկ համաձայն ՀԱՊԿ 2010 թվականի դեկտեմբերի 10-ի ճգնաժամային իրավիճակներին արձագանքման կանոնակարգի։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչ ընթացակարգեր եւ հնարավոր որոշումներ կարող են կայացվել այստեղ։ Ես ուզում եմ ընդգծել երկու կետ, կետերից մեկով իհարկե հավաքական անվտանգության պայմանագրի առաջնահերթություն է ստեղծված իրավիճակը, ճգնաժամային կամ նախաճգնաժամային իրավիճակը հանգուցալուծել ռազմաքաղաքական, քաղաքական եղանակներով, բայց այստեղ նախատեսված է նաև Ուժի կիրառման պատրաստակամություն ցուցաբերելու նպատակով ՀԱՊԿ անդամ ցանկացած պետության տարածքում նախազգուշական տեղակայման համար որոշում կայացնել եւ ՀԱՊԿ մեկ կամ ավելի անդամ պետությունների անվտանգությանը, կայունությանը, տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող զինված հարձակումը կանխելու կամ հետ մղելու ուղղված գործողությունների իրականացում։ Այսինքն, հիմա մենք գործարկել ենք ռազմաքաղաքական անվտանգության մի մեխանիզմ, որտեղ նախատեսվում է ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմաքաղաքական, այնպես էլ ուժային լուծումներ։ Նաև կարևոր եմ համարում ընդգծել, որ ըստ էության երեկվանից մեկնարկել են բանակցություններ տվյալ իրավիճակը լուծելու ուղղությամբ։ Եվ այդ բանակցություններում մեր դիրքորոշումը հստակ է եւ միանշանակ։ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ այս դիրքորոշումը արձանագրված է որպես բանակցային բովանդակություն եւ այս դիրքորոշումը ըստ էության մեր գործընկերների հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ մեր հաղորդակցության հիմքն է։ Ես ուզում եմ ձեզ հետ կիսել ամենավերջին տեղեկությունները։ Այսօր բանակցությունները ընդհատվել են եւ շարունակությունը տեղի կունենա վաղը 15:00-ին, բայց ես ուզում եմ արձանագրել մի շատ կարևոր նրբություն։ Միջազգային հանրության համար եւ ընդհանրապես շատ կարևոր է եւ ՀԱՊԿ գործընկերների համար շատ կարևոր է պարզաբանումը, թե ի վերջո տվյալ կոորդինատներով տարածքը որ երկրին է պատկանում։ Այսօր բանակցություններին միացել է նաև ռուսական 102-րդ ռազմաբազայի ներկայացուցիչը իրենց աշխատանքային քարտեզներով եւ շատ կարևոր արձանագրում է տեղի ունեցել, որ մեր քարտեզները եւ ռուսական ռազմաբազայում առկա քարտեզները աներկբա են դարձնում սահմանի եւ սահմանային գծերի եւ կոորդինատների վերաբերյալ մեր պնդումները։ Այսինքն, հիմա արդեն էլի եմ ասում, սա կարող է թվալ, թե ինչ կա այդտեղ քննարկելու, բայց քանի որ ադրբեջանցիները իրենց հերթին պնդում են, որ իրենք ունեն քարտեզներ, համաձայն որոնց դա իրենց տարածքն է, եւ ես ասել եմ արդեն, որ մենք ունենք հաստատված եռակողմ քարտեզներ, բայց շատ կարևոր է, որ այսօր արձանագրվել է, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի աշխատանքային քարտեզների համաձայն էլ այդ տարածքը Հայաստանի Հանրապետության տարածք է։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ դա հավաքական անվտանգության պայմանագրի տարածք է եւ հայ-ռուսական միացյալ զորախմբի գործունեության տարածք է։ Սա կարող է նաև կարևոր է նաև ռազմաքաղաքական առումով, ինչ առումով, որ եթե ես ասացի, երեկ մենք դիմել ենք երկրորդ հոդվածի հատկանիշներով հավաքական անվտանգության պայմանագրի, ինչու այդ հոդվածը վերաբերում է սպառնալիքին, որ կարող է լինել տարածքային ամբողջականության նկատմամբ սպառնալիք։ Ինչու ենք երեկ այդպես դիմել, որովհետև մենք հասկացել ենք, որ մեր գործընկերներին պետք է ներկայացնենք հիմնավորումներ, որ դա հատկապես մեր տարածքն է։ Այսօր դա տեղի է ունեցել, այդ հիմնավորումը կայացել է, ինչը նշանակում է, որ արդեն իրավիճակը կարող է մեկնաբանվել նաև հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածով, որտեղ ասվում է հետևյալը. եթե մասնակից պետություններից մեկը ենթարկվի ագրեսիայի որևէ պետության կամ պետությունների խմբի կողմից, ապա դա կհամարվի ագրեսիա սույն պայմանագրի բոլոր մասնակից պետությունների նկատմամբ։ Այն դեպքերում, երբ ագրեսիայի գործողություն է կատարվել մասնակից պետություններից որևէ մեկի նկատմամբ, մյուս բոլոր մասնակից պետությունները նրանք կտրամադրեն անհրաժեշտ օժանդակություն, այդ թվում ռազմական օգնություն, ինչպես նաև իրենց տրամադրության տակ եղած միջոցներով աջակցություն կցուցաբերեն, համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածով նախատեսված հավաքական պաշտպանության իրավունքի իրագործման կարգի։ Այսինքն, ես ուզում եմ ասել, որ նկատի ունեմ, տեսեք, շատ կարևոր է, որ հանրությունը կարող է թվալ, թե այս ընթացքում որևէ բան տեղի չի ունենում։ Այսինքն, շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս ընթացքում արվում է կոնկրետ աշխատանք եւ մենք անցնում ենք ճանապարհ։ Եւ այսօրվա մեր արձանագրումը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր է, որ մենք գնահատելով իրավիճակը որոշել ենք նախ ձևակերպել հարցի իրավաքաղաքական կողմը, որ պէս զի մեր դիրքավորումը ճիշտ լինի այս իրավիճակում։ Երեկ երեկոյան ես հեռախոսազրույց եմ ունեցել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ իրադրության վերաբերյալ մենք քննարկում ենք ունեցել եւ այսօր դուք տեղյակ եք, Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները հայտարարել են, որ երեկ հեռախոսային խոսակցության ընթացքում ես օգնություն, ռազմական օգնություն Ռուսաստանի Դաշնության նախագահից չեմ խնդրել, չնայած որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ առկա պայմանագրային բազան նման հնարավորություն տալիս է։ Ինչու ես նման խնդրանքով չեմ դիմել, մի պարզ պատճառով։ Նախ առաջինը, մեր դիրքորոշումները եղել են ըստ էության նույնական։ Ռուսաստանի Դաշնության նախագահ ասել է, որ ինքն էլ կարծում է, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է վերադառնան Հայաստանի Հանրապետության սահմանից անդին, եւ կա շատ ավելի կարեւոր նյուանս, որ երեկ երեկոյան արձանագրվել է, որ ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ այսօր Ադրբեջանի զինված ուժերը պետք է կատարեն այդ գործողությունը, այսինքն հեռանան Հայաստանի սահմանից անդին, այսինքն լքեն այն տարածքները, որոնք պետք է իրենք լքեն։ Ես ուզում եմ ասել, որ վերջին օրվա ընթացքում, այսինքն երեկվանից մինչև այսօր, այդ պայմանավորվածությունը կատարվել է մասամբ, այսինքն կան տեղեր, կան կետեր, որտեղ Ադրբեջանի զինված ուժերը լքել են, բայց քանի որ պայմանավորվածությունը չի կատարվել ամբողջությամբ, այսօր ես նաև նամակով դիմել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին, այսինքն երեկ չդիմելու պատճառն այն էր, որ արձանագրված էր ամենաբարձր մակարդակով, որ այսօր պետք է զորքերի դուրս բերում տեղի ունենա, բայց այսօր, քանի որ բանակցությունների ընթացքը ցույց տվեց, որ համենայն դեպս այսօրվա ընթացքում պայմանավորվածությունը լիարժեք չի կատարվի, ես դիմել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին, համաձայն 1997 թվականի բարեկամության, համագործակցության եւ փոխօգնության մասին պայմանագրի, հայ-ռուսական համատեղ զորախմբի վերաբերյալ պայմանագրի, Ռուսաստանի Դաշնությունը այս իրավիճակում, այդ թվում ռազմական օգնություն ցուցաբերի Հայաստանի Հանրապետությանը։ Երեկ տեղյակ եք, որ ես հեռախոսազրույց եմ ունեցել նաև Ֆրանսիայի նախագահի հետ։ Ֆրանսիայի նախագահի դիրքորոշումը նույնպես եղել է միանշանակ, ավելին, Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, ասել է, որ ինքը դիտարկում է հարցի ներառումը, հարցի տեղափոխումը Միացյալ Ազգերի Կազմակերպության Անվտանգության խորհուրդ եւ ասել է, որ անվտանգության ՄԱԿ-ի մանդատով ըստ անհրաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաև ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին։ Իհարկե շատ կարևոր եմ համարում, որ այս թեմայով Անվտանգության խորհրդի մշտական անդամները միմյանց հետ հաղորդակցության մեջ լինեն, քննարկեն, եւ իհարկե մենք ուշի ուշով հետևում ենք այդ իրադարձություններին եւ մեր դիրքորոշումները հստակ հայտնում ենք։ Հարգելի գործընկերներ, սա է այսօրվա իրավիճակը, եւ ես ուզում եմ ասել, որ շատ է քննարկում, ես լսեցի, որ խոսվում է դեմարկացիայի, դելիմիտացիայի մասին։ Ընդհանրապես դեմարկացիա եւ դելիմիտացիա տեղի է ունենում այն պայմաններում, երբ որ երկրների միջև կան դիվանագիտական հարաբերություններ, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մենք իհարկե սահմանային որոշակի կետերի ճշգրտման գործընթացում, ես ասել եմ այդ մասին Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին, եւ մենք իհարկե պատրաստ ենք, որովհետեւ հիմա մենք այդպիսի անհրաժեշտության առաջ կանգնած ենք։ Եվ այսինքն, որպեսզի տեղանքում տեսնենք մեր սահմանը որտեղով է անցնում եւ ինչ կետեր կան, որտեղ ով ինչ կետեր կարող է զբաղեցնել։ Ընդհանրապես մեր պատկերացումը այն է, որ եւ սրա մասին ես նախկինում ասել եմ, որ երկու կողմից սահմանի պահպանությունը իրականացնեն սահմանապահ զորքերը եւ զինված ուժերի ստորաբաժանումները տեղափոխվեն մշտական տեղակայման վայրեր։ Եւ մենք ըստ էության պատրաստ ենք այսպիսի լուծման, այսինքն սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ կլինի սահման կամ սահմանային կետերի շուրջ որոշակի պատկերացում եւ երկու կողմից ներկա կլինեն միայն սահմանապահ զորքերը, ինչը իհարկե կնշանակի բոլորովին այլ ռազմաքաղաքական իրավիճակ։ Այսքանը որպես ամփոփում այսօրվա իրավիճակի վերաբերյալ եւ թույլ տվեք ասել, իմ կարծիքով գործարկված են այնպիսի մեխանիզմներ, որոնք վստահություն են տալիս, որ մենք այս ճանապարհով կկարողանանք պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր հայրենիքը, եւ էլի եմ ասում, շատ կարեւոր է, որ այս իրավիճակում կրքեր ավելորդ չբորբոքվեն, էմոցիոնալ դրսևորումներ չլինեն, նաեւ մենք ըստ էության քաղաքական բավականին նուրբ իրավիճակում ենք գտնվում, նաեւ զերծ մնանք քաղաքական շահարկումներից, գնահատենք իհարկե այն, ինչ ես ասացի, այսօր իրավիճակը այն է, որ դեռիևս, էլ եմ ասում, որոշ տեղերում դուրս են եկել ադրբեջանցիները, որոշ տեղերում, բայց նրանց ներկայությունը մեր տարածքում շարունակվում է։ Բոլոր այդ վայրերում, ինչպես պաշտպանության նախարարը արդեն հայտարարել է, գտնվում են մեր զինված ուժերի հսկողության ներքո, նաև այդ տարածքի կոմունիկացիաներն են գտնվում մեր զինված ուժերի հսկողության ներքո, եւ քանի որ մենք այս իրավիճակը միանշանակ գնահատում ենք, որ ոչ թե այստեղ տեղային խնդիր է փորձարվում լուծել, այլ մեծամասշտաբ սադրանք է պլանավորվել, ես կարծում եմ, որ այս պահին, մինչև այս պահ մեր գործողությունները ճիշտ են, որովհետև այդ իրավիճակը հաջողվել է առնել հսկողության տակ եւ գործարկել որոշակի մեխանիզմներ, որոնք պիտի գործողության մեջ ցույց տան հավաքական անվտանգության միջազգային այն պայմանավորվածությունները եւ այն մեխանիզմները, որ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դաշնակից պետությունների հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ընդմիջում կես ժամ։